Կալուգացի Սամոյի համար ընտրակաշառք բաժանող հերթական ճիվաղներն են ձերբակալվել։ Լսեք ուշադիր։ Հենց մի մարդիկ ընկեր մեծ այն 100 հազարով, 200 հազարով փող են տալում, պլյուս հենց պլյուս Սամվել Կարապետյանը էլ է, դա 180 հազարով փող է բաժնում։ Ինչ կա Հանրապետության հրապարակ, Հանրապետության հրապարակը։ Ախպերս то թքել եմ գյուղի վրա, նայ ախպեր, վե։ Գյուղով է ընտրությունը։ Արձանագրենք, որ Կալուգացի Սամոյի համար ընտրակաշառք են բաժանում մարդիկ, ովքեր հայհոյում են Հանրապետության հրապարակը։ Կալուգացի Սամոյի համար ընտրակաշառք են բաժանում մարդիկ, ովքեր թքած ունեն գյուղի վրա, հետևաբար նաև գյուղի բնակիչների վրա։ Ինչպես ժամանակին իրենց շեֆը, կալուգացի օլիգարխը հայտարարեց, որ թքած ունի հեցի վրա։ Ահա սա է այն արժեհամակարգը, որ Կալուգացի Սամոն փորձում է բերել Հայաստան, բայց չի հաջողելու, որովհետև կաշառատու ցանկացած ճիվաղ ձերբակալվելու է և օրենքի առաջ պատասխան է տալու։